Պահպանիր ինձ ու մինուջ արորս, քո մեջ իմ տունն է, իմ Երևանը, ու որքան էլ դեռ կյանքումս նոր ես, հնեցրու շուրթիս համբույրի թամ։ Կախ դուր զանգերդ երակներիս մեջ, գժվիր կանչերից ու արվեստ շնչիր, բանտիր ներսումդ աղաղակ ու վեջ, ու թե կարող ես կարոտիս դաջվիր։ PH Production-ը ներկայացնում է Լուսինե Կոստանյանի և Սամվել Թոփալյանի մասնակցությամբ աննախադեպ երեկո, մի կյանք, մի խոսք, մի ձայն նախագծի շրջանակներում։ Երեկոյի ընթացքում կվայելեք երգիչ, գիտարահար Վիգեն Հովսեփյանի կատարումները։ Դարձեք մասնիկը արդեն սիրված ու սպասված այս ձևաչափի։